Կարող ենք սկսել։ Պարոն Պապյան, կարող եք ներկայացնել այսօր ստորագրված հուշագրի բովանդակությունը։ Այո, իհարկե։ Մենք այսպիսի հուշագրեր ունենք մի քանի միությունների հետ նմանատիպ բովանդակությամբ, որոնց հիմնական ուղերձը հետևյալն է. պետությունը եւ մասնավոր հատվածը համատեղ աշխատելու են իրար հետ, իրար աջակցելով, որպեսզի ոլորտներում բարեփոխումներ տեղի ունենան։ Մասնավորապես, օրինակ, օրենսդրական նախաձեռնություններ իրականացնելիս մի կողմից սա մեզ համար այդպես չեմ ուզում դա ասել, որ դա պարտավորություն է, մենք հանձնառություն ենք վերցնում, իրականում դա մեր համար շատ օգտակար է։ Բոլոր նախաձեռնությունները, որոնք ոլորտին վերաբերում է, առաջին հերթին քննարկենք ոլորտի շահագրգիռ կազմակերպությունների, այդ միությունների հետ, նոր անցնենք, այսպես ասած, հաջորդ ընթացակարգերին, այսինքն, եթե օրինակ էկոնոմիկայի նախարարությունը հանքարդյունաբերության վերաբերյալ որևէ նախագիծ կներկայացնի հանրությանը, ապա դա ամենայն հավանականությամբ արդեն իսկ քննարկված է։ Իհարկե կարող է համաձայնեցված չլինի, մենք պարտադիր չի, որ մենք համաձայնեցնենք, բայց քննարկում ենք, իրենց լսում ենք, իրենց դիտարկումները հաշվի ենք առնում, հետո նոր նախաձեռնությունները առաջ են գնում եւ այսպես շարունակ։ Երկրորդը նաև, որ իրենք են, այսպես ասած, վերցնում հանձնառություն նախարարությանը իրենց արդեն հողի վրա մասնագիտական կարծիքներ տրամադրելով եւ իհարկե պարբերաբար այդպիսի միջոցառումներից արդյունքում պարբերաբար իհարկե շփումներ ենք իրականացնում, սովորաբար դրանք ամիսը մեկ նախարարության տարածքում, երբեմն տարվա մեջ մեկ-երկու անգամ նաև որոշակի կազմակերպությունների տարածքներում, հա, որպեսզի փոխադարձաբար նաև իրար ինչ ենք մենք մտադիր անել, ինչ է սպասվում, ինչու ենք այս կամ այն գործողություն անում, իրենք ինչ պրոբլեմներ ունեն, իրենք ինչ խնդիրներ ունեն, իրենք ինչպես են պատկերացնում հարցերը, սրանք օգնում են մեզ, որպեսզի մենք անընդհատ առաջին ձեռքից ստանանք տեղեկատվություն եւ միևնույն ժամանակ մեր բոլոր քաղաքականությունները դրանք չլինեն կաբինետային, այդ քաղաքականությունները լինեն հողի վրա եւ իրական կյանքից բխող եւ իրական կյանքի պրոբլեմները, խնդիրներն ու հնարավորությունները սպասարկող։ Պարոն Պապյան, այսօր մի քանի ելույթներ լսվեցին եւ խնդիրներ բարձրացեցին մասնավոր սեկտորը, նաեւ ներդրումային գրավչության տեսակետից։ Դուք որպես էկոնոմիկայի նախարար ինչ մարտահրավերներ եք ոլորտային ձեզ համար առանձնացրել, այսինքն ինչ կարող եք դուք ասել խնդիրների մասով որպես նախարար։ Ոլորտում այս պահի դրությամբ, եթե նայենք, ամենամեծ երկու պրոբլեմ ունենք մենք, երեք պրոբլեմ։ Իհարկե այսօր շատ խոսվեց պրոբլեմ մեկի մասին, դա նայա, որ որոշ հանքավայրեր իրենք օրինակ 15-20 տարի հետո կարող են այլևս չլինել, հետևաբար նոր որոնումներ պետք է իրականացնել, որպեսզի եթե մեզ համար սա առաջնահերթ ոլորտ է, մենք շարունակենք այստեղ ներդրումները եւ շարունակի դա դառնալ մնալ տնտեսության կարևոր ճյուղերից մեկը։ Երկրորդը դա բնականաբար ժամանակակից պայմաններին համապատասխան բնապահպանական ստանդարտներ ունենալն է, որովհետեւ շատ կարևոր է, որպեսզի հանքարդյունաբերությունը ինքը միայն տնտեսական օգուտներ բերի, կամ եթե իրեն ինքը բնապահպանական խնդիրներ պիտի առաջացնի, այդ բնապահպանական խնդիրները լինեն մաքսիմալ նվազագույն, այսինքն հանրության համար դրանք մաքսիմալ նվազագույնը լինեն։ Եւ երրորդը իհարկե, որը արդեն էկոնոմիկայի նախարարության ուղղակի ուրեմն հետաքրքրության եւ ուսումնասիրության եւ աշխատանքի տիրույթում է, դա արտադրական շղթաների երկարացումն է։ Ինչ նկատի ունենք արտադրական շղթաներ ասելով, այսօր մենք հիմնականում արդյունահանում ենք եւ այդ մեր արդյունահանվածը ըստ էության արտահանում ենք, բայց մենք աշխատանք ունենք օրինակ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի կամ Ամուլսարի հանքի հետ, որ ի վերջո մենք անցնելու ենք ավելի բարդ, ավելի երկար արտադրական շղթաների, ավելի տնտեսապես բարդ արտադրանք ենք թողարկելու, որովհետև նախարարության, այսպես ասենք, խնդիրներից մեկը մեր տնտեսության բարդության աստիճանը մեծացնել։ Դուք գիտեք, որ կա տնտեսական բարդության ինդեքս, վերջին տարիներին այդ ինդեքսում մենք բավականին դրական զարգացում ունենք, բայց շատ պիտի շարունակենք աշխատել եւ էական օրինակ մեր տնտեսության ներողություն, մեր տնտեսության բարդությունը էական կավելանա, եթե մենք պղնձի հանքաքարից, օրինակ, անցնենք պղնձի ձուլակտորի, եթե մենք ոսկու հանքաքարից անցնենք ոսկու ձուլակտորի, բնականաբար էլ ավելի կերկարի այդ պրոցեսը, եթե ձուլակտորը դառնա, օրինակ, մետաղալար, եթե մետաղալարն էլ դառնա, ենթադրենք, ուրեմն ռելե, ռելեն էլ դառնա, չգիտեմ, ինչ որ էլեկտրական որևէ սարքավորում կամ դրա մաս։ Այսպես, այս առումով կարծում եմ, որ սրանք հաջորդական են։ Մենք խոսակցություն ունենք, իհարկե ռազմավարական որոշումներ պետք է կայացնենք, որովհետև նույն ԶՊՄԿ-ն ասում է, որ դա հնարավոր է, պարզապես պետք է հանքերի տարածքները և արտադրական հնարավորությունները ավելացնել, այսինքն եթե մենք որոշում կայացնենք, որ այդպիսի այդ քայլին են գնում, այսինքն դա պետք է լինի շատ կարևոր ռազմավարական որոշում, որը նաև մեր հանրության հետ պետք է քննարկենք, այսինքն եթե մենք ուզում ենք պղնձաձուլարան, ապա պետք է էապես ավելացնել արդյունահանման ծավալները, բնականաբար դա կբերի պղնձաձուլարանի լինելիության, դա կբերի ավելի շատ հարկերի, ավելի շատ աշխատատեղերի, ավելի զարգացած տնտեսության, բայց սա հեշտ որոշում չի և այս որոշումը բնականաբար պետք է մեր հանրության հետ համատեղ կայացնել։ Գեոպլոմայնինգի և Հերթով է։ Պարոն Պապյան, հնարավոր է միաժամանակ զարգացնել նույն տեմպով և տուրիզմը, և հանքարդյունաբերությունը։ Ես կարծում եմ, որ վստահաբար այո, որովհետև տեսեք, նույն Արևմտյան Եվրոպայում հանքարդյունաբերությունը շատ բարձր տեմպերով զարգանում է, Ամերիկայի Միացյալ Նահանգներում հանքարդյունաբերությունը զարգանում է և տուրիզմն էլ է զարգանում նույն Արևմտյան Եվրոպայում, իսկ շատ հեռու էլ պետք չի գնալ, երևի թերևս մեր մոտ երկրներից, օրինակ Արաբական Միացյալ Էմիրությունները, տեսեք հանքարդյունաբերությունը ինչ մեծ դեր ունի այդ երկրի տնտեսության մեջ, բայց հանքարդյունաբերության միջոցով, օրինակ, զբոսաշրջությունն ու շինարարությունը ինչքան մեծ դեր են ունեցել։ Ես ուղղակի վստահ եմ, որ Արաբական Միացյալ Էմիրությունները չէր կարողանա այսպիսի բարձր տնտեսական զարգացման ու հաջողության հասնել, եթե ինքը չհենվեր իր հանքահումքային բազայի վրա։ Այսինքն ինքը իր հանքահումքային բազան օգտագործելով զարգացել է և ձևավորել է գերզարգացած տնտեսություն, որտեղ շինարարությունը, զբոսաշրջությունը, ֆինանսական հատվածը, ծառայությունների հատվածը շատ կարևոր տեղ ունեն, բայց դա տեղի է ունեցել այն բազայի վրա, որը նրանց բնությունը տվել է։ Իսկ ոլորտում այլ կազմակերպություններ ունեն մտադրություն, հնարավորություններ անցնել այդ բարդ արտադրանքի ոլորտում։ Դե այս պահի դրությամբ երկար արժեշղթայի մասին երբ որ խոսում ենք, առաջին հերթին նկատի ունենք Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը և Ամուրսարի ոսկու հանքը, որովհետև իրապես այդտեղ շատ մեծ պաշարներ կան, և օրինակ նույն Ամուրսարի մասին այս պահին այնտեղ ընդամենը երկու հանք, բայց այնտեղ ևս երկուսը կա, ընդ որում ավելի խոշորները։ Այսինքն իրականում այնտեղ շատ մեծ պոտենցիալ մենք ունենք և այս առումով այդ բալանսը պահում ենք։ Տեսեք, օրինակ, դուք շատ լավ հարց եք տալիս, մի կողմից մենք Ամուրսարի հանքն ենք բացում, մյուս կողմից կառավարությունը տասնյակ միլիոնավոր դոլարների ենթակառուցվածքային ներդրումներ է անում Ջերմուկում, այդ էլի նույն նախարարությունն էլի մենք ենք անում, նույն կառավարությունը, հա, որովհետև այս բալանսը հնարավոր է պահել, ուղղակի դա ծախս է։ Այո, պետք է տասնյակ միլիոնավոր դոլարների ենթակառուցվածքային ներդրումներ անես Ջերմուկում, պետք է տասնյակ միլիոնավոր դոլարների ժամանակակից տեխնոլոգիաներ Ամուրսարում դնես, որովհետև հին տեխնոլոգիաներով բնականաբար կառաջանան բնապահպանական ռիսկեր և հին զբոսաշրջային ենթակառուցվածքներով էլ հետաքրքիր չի լինի տարածքը։ Եթե այս ամեն ինչը ճիշտ բալանսի վրա ես դու բերում, ապա կարող ես ունենալ այն, ինչը ես ասացի, Արաբական Միացյալ Էմիրությունները դրա մեր ամենատիպիկ օրինակն է, և բայց Միացյալ Նահանգները նույնպես, Միացյալ Նահանգներում իմիջիայլոց հանքարդյունաբերությունը շատ մեծ մասնաբաժին ունի ու գնալով էլ ավելի, ուրեմն իրանք հենվում են իրենց հանքահումքային ռեսուրսների վրա, սկսած նավթից, գազից, վերջացրած արծաթ, պղինձ, ոսկի և այլն, և եթե կներեք, Չինաստանն ու Միացյալ Նահանգները հենվում են իրենց մեծ ռեսուրսների վրա, մենք ինչպես կարող ենք չհենվել մեր ռեսուրսների վրա։ Պարոն Պապյան, իր հարցի շարունակությունն է, էլի փորձագիտական այսօր կարծիք հնչեց, որ հանքարդյունաբերությունը պիտի գնա դեպի խոշորացում, այսինքն այն փոքր ընկերությունները, որը տենց տրադիցիոն իրանց տրամադրվում էր լիցենզիա եւ այլն, պիտի վերանան եւ գնա ավելի խոշորացման։ Դա ձեր մտքի շարունակությունն է, որ այդ շղթան լայնանալու համար պետք են խոշոր խաղացողներ։ Պետության դերը այստեղ օրենսդրական տեսակետից կա, թե ոչ, այսինքն դուք էլ եք համամիտ այն մտքին, որ մոտակա 10 տարում մեզ պետք են խոշոր ընկերություններ, ոչ թե փոքր-փոքր լիցենզիա ստացողներ։ Ես կարծում եմ, որ այստեղ եթե ինչ-որ բան պիտի տեղի ունենա, դա պետք է տեղի ունենա ոչ թե պետության մասնակցությամբ, այլ ինքնաբերաբար։ Այսինքն, եթե իրավիճակը շուկայում այնպիսին է, որ փոքրերը արդյունավետ չեն, որովհետև փոքրերից ենթադրենք հանքանյութ չեն առնում կամ առնում են ավելի թանկ գնով կամ ծախսերը ավելի բարձր են, այդ խոշորացումը տեղի կունենա։ Եթե ուրեմն փոքրերը կարող են միավորվել, դառնալ խոշոր եւ դրա հետևանքով օրինակ ավելի երկար արժեշղթա ստեղծել, այդ խոշորացումը տեղի կունենա։ Ես կարծում եմ, որ ես առհասարակ շատ կողմնակից չեմ պետական այդպես ուղղակի միջամտություններով շուկայում աջ եւ ձախ տանելու։ Մենք կարծում եմ, որ պետությունը շատ մեծ դերակատարում այդպիսի հարցերում չպետք է ունենա, կթողենք շուկան ինքնաբերաբար կարգավորի։ Եթե պիտի խոշորանա, ապա դա անխուսափելի է։ Եթե պիտի հակառակ պրոցես տեղի ունենա, նորից անխուսափելի է։ Հետևաբար շուկան ավելի լավ է զգում, որոշում իմ կարծիքով, քան միջամտությունները արտաքին։ Պարոն Պապոյան, Գեոպլոմանինգի եւ իրանական ներդրողների հետ դեռևս ընթանում են բանակցություններ մաքուր պղնձի նախագծի շուրջ եւ որ փուլում են այդ բանակցությունները։ Տարբեր ընկերությունների հետ ընթանում են, այս փուլում այդ ձեր հարցի շուրջ ավելի խորը պատասխան չեմ կարող տալ։ Ես եմ շնորհակալ։ Մի ջան, մի րոպե։